Մասնագիտության բլրագրող Էյության Փիլիսոփա զբաղմունքով գործարար։ Լևոն Հայրապետյանը Մարտակերտի շրջանի Վանք գյուղից էր։ Նրա անունը Արցախում շատերին է հոգեհարազատ։ Հայրենիքում նրա ակտիվ ներկայությունը զգացվել է Արցախի Հանրապետության հռչակումից ի վեր։ Համարվում է ամենախոշոր ներդրողներից մեկն Արցախի ժամանակակից պատմության մեջ։ Նրա ծրագրերն իրագործվել են հիմնականում Մարտակերտի շրջանի Վանք գյուղում։ Բարերարին բոլորն են հիշում, նաև Ստեփանակերտում։ Մարդը իր ամեն ինչով իսկապես հայրենասեր, հանգիստ, անշահախնդիր, Արցախի համար խելագարված ազնվորություն։ Նրա ուշք միտքը Արցախն էր։ Նրա կյանքից հեռանալը ուղղակի Արցախայությունը, Արցախը մեծ կորուստ կրեց։ Մարդամոտ էր, ազնիվ ու նրբանկատ։ Նաև այսպես է բնութագրում Սամվել Եվրյանը Լևոն Հայրապետյանին, ում հետ ծանոթ լինելու պատիվն է ունեցել։ Բարերարն աջակցել է նաև Արցախում թատրոնի զարգացմանն ու կայացմանը։ Նրա երազանքն Արցախն ամուր ու պաշտպանված տեսնելն էր, արժանապատիվ ապրելը և որպես աստվածային ժողովուրդ արարելը։ Այս գաղափարին հավատարիմ կառուցում էր եկեղեցի ու ճանապարհ, բացում աշխատատեղեր, հովանավորում մշակութային ծրագրեր։ Շատ եմ ափսոսում, որ նման մեծ մարդ է հեռացել է մեզանից, նա շատ կիսատ գործեր է թողել, հող Աստված լույսերի մեջ պահի նրա հոգին, ինձ թվում է նրա երազանքները կիրականացնեն այն երեխաները, որոնք ծնվել են նրա այդ մեծ հարսանիքի հետևանքով, գնան այն ճարապարով, որով գնացել է մեր մեծ բարերարը և նրա երազանքները ի կատարկած են։ Բարերարի միջոցներով 2000-2002 թվականներին վերանորոգվել է Գանձասարի հռչակավոր համալիրը։ Արցախի զբոսաշրջային այցեքարտը համարվող Վանք գյուղում են տեղակայված մի շարք պատմամշակութային յուրատիպ կոթողներ, որոնք զարմացնում են աշխարհի տարբեր անկյուններից Արցախ ժամանած հյուրերին։ Զգալի միջոցներ են ներդրվել Վանք գյուղի վանական համալիրի շրջակայքում տեղակայված ենթակառուցվածքների զարգացման գործում։ Կառուցվել են փայտամշակման գործարան, չինական խոհանոցով բարձրակարգ հյուրանոց, հանգստյան գոտիներ, դպրոց։ Լևոն Հայրապետյանը ստանձնել էր նաև Հյուսիս-Հարավ ավտոմայրուղու այն հատվածի շինարարության ծախսերը, որն անցնում է Գանձասարի վանական համալիրի շրջակայքով։ Տեղեկացված եմ հենց Լևոն Հայրապետյանի գործունեության մասին, քանի որ մեծ ավանդ ունի ներդրած Արցախի Հանրապետության ներքին և արտաքին կյանքում։ Տեսել էինք, որ ինչ անխնամ վիճակում էր մեր աստիճանները, հետո տեսանք, թե ինչպես հրապարակից մինչև կենտրոն, Ստեփանակերտի կենտրոնական մարզադաշտ վերակառուցեց։ Իթևս շատ ու շատ բարեգործական ծրագրերի 2008 թվականի հոկտեմբերի 16-ին Ստեփանակերտում, հինավուրց հայկական Շուշիում և պատմական Գանձասարում բարերարը կազմակերպել է մեծ հարսանիքը՝ մոտ 700 զույգի մասնակցությամբ։ Մեր սերունդները պարտավոր են հպարտանալ Լևոն Հայրապետյանի արարքով և կցանկանա, որ մի շարք մեծահարուստներ նույն կերպ արվեին, ինչպես Լևոն Հայրապետյանը։ Բարերարի ծրագրերն ավելի շատ էին, անկատար մնացին։ Լևոն Հայրապետյանը 2014 թվականին ձերբակալվել է Մոսկվայում։ Կյանքից հեռացել է 2017 թվականի հոկտեմբերի 18-ի Լուսադեմին, երկարատև հիվանդությունից հետո։ 2019 թվականի դեկտեմբերի 22-ին Ստեփանակերտի կենտրոնական մարզադաշտի դիմաց բացվել է Լևոն Հայրապետյանի կիսանդրին, որը բարերարին ճանաչողների և նրա գործը գնահատողների համար յուրօրինակ խոնարհման հասցե է դարձել։ Վեհանուշով Սեփյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։